Մայրաթոր Սուրբեջ Միածնի արխիվում պահվող ձեռագրերի ու փաստաթղթերի շարքը համալրեցին նորերը։ Այս վավերագրերը 1915 թվականի հայոց ցեղասպանության մասին վկայություններ են, որ մայրաթոր են հասել տարբեր ճանապարներով։ Սա օրինակ ստորագրություն չունի, սակայն ենթադրվում է, որ Պոլսի հայոց պատրիարք Զավեն արքեպիսկոպոս Տեր Եղիայանն է գրել 1915 թվականին։ Էջմիածին ամսագրում 1965-ին տպագրվել են Ղևոնդ եպիսկոպոս Դուրյանի նամակներն ուղված Գևորգ կաթողիկոսին, և դրանցում Ղևոնդ եպիսկոպոսը գրում է, որ պատրիարքից անստորագիր նամակներ է ստացել։ Պոլսո պատրիարքը մանրամասը նկարագրում է Պոլսում և այլուր կատարվող հայերի տեղահանությունները, տանջանքները, բարբարոսություններն ու կոտորածները և իր բողոքի ձայնն է բարձրացնում։ Բոլոր գրությունների վրա Բուլղարիայի ժամանակի առաջնորդ Ղևոնդ եպիսկոպոս Դուրյանի մակագրությունն է։ Մայրաթորի արխիվի պատասխանատու Տերասողիկի խոսքով այս փաստաթղթերը դեռ ուսումնասիրման փուլում են։ Այս վավերագրերում դարձյալ 1915 թվականի հայերի կոտորածի մասին նկարագրություններ են։ Հեղինակն արդեն Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Բաբկեն Գյուլեսերյանի ազգականն է՝ Տրթատ Գյուլեսերյանը։ Երեք հատորից բաղկացած հուշերում նկարագրվում է այն թափի հայության հալածանքներն ու տեղահանումը։ The Illustrated London News բարբերականը ևս նոր է նվիրաբերվել Մայրաթորին։ Տպագրվել է 1915-ին։ Պատմում է առաջին համաշխարհային պատերազմի մանրամասները և մի ամբողջական էջ նվիրել է հայոց ցեղասպանությանը։ Սա Լորդերի պալատում ներկայացված ցեղասպանության վերաբերյալ Ջեյմս Բրայսի ճառն է՝ գիծ բարբարոսության կազմակերպիչների, Էմվերի ու Թալիաթի լուսանկարներով։ Սուրբ Էջմիածինը տարիներ շարունակ իր արդար բողոքի ձայնն է բարձրացնում, որպեսի համաշխարհային հանրությունը, ժողովուրդներ և պետություններ դատապարտեն կատարված փաստը և ճանաչեն հայոց ցեղասպանությունը։ Մինչև այս տարվա ապրիլի 24-ը բոլոր փաստաթղթերը մանրամասն կուսումնասիրվեն և հատուկ ցուցադրություն կկազմակերպվի։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։